Minimum 100.000 dram. Normal vor ne mișapatov hangistana, zerevi da elelicane. Ինչքան փող է պետք ամառային հանգիստը կազմակերպելու համար? Որ չպատասխանեմ, դե շատ, ինչ ասեմ, Հայաստան գնալու համար. Իսկ որտեղ է ավելի մատչելի հանգստանալ, Հայաստանում թե Հայաստանի դուրս? Ինձ համար հաճելի, կարող եմ ասել Հայաստանում, մատչելին չգիտեմ, ընտրեմ. Եսի, նայած որտեղ եք ուզում, չգիտեմ, մի 300-400 000 դրամ երևի. Հայաստանում թե Հայաստանից դուրս? Հայաստանում. Հասցրել եք հանգստանալ? Կոնկրետ քանակ չեմ կարող ասել, բայց երևի 200 000 Հայաստանում հանգստանալ? Իհարկե. Հասցրել եք հանգստանալ? Չէ, ճիշտ ասացի. Հայաստանում չեմ եղել, նոր եմ եկել, բայց չեմ հասցրել հանգստանալ. Շատ. Ես Ռուսաստանից եմ, որ մանրում ենք շատ ցածրա, շատ, իմ այն նոր մտա, որ մանրեմ 384-ը, մենք չքան պետք է ծախսեմ, որ խուբ մանրեմ ու յոլա գնանք. Ինչքան գումար է պետք ամառային հանգիստը կազմակերպելու համար? Նայած որտեղ? Հայաստանում. Հայաստանում ամեն ինչը շատ թանկ է, մինիմում 200 000 դրամ. Նորմալ որ հնեց մի շապատով հանգստանած, երևի դա էլ էրիք չանի։ Դե նայաց որ դե աջամ, այս մի քիչ տապում եմ էլի, ես չեմ կարող։ Հայասուս ճան, իստումա շատ։ Նայաց որտեղ չեմ կարող հստակ նշել, եթե Հայաստանի տարածքում մեր ընտանիքի համար օրինակ 400-500 000 կարծում եմ, 3 օրով մաքսիմում։ Իսկ Հայաստանից դուրս? Հայաստանից դուրս արդեն մի 3000 դոլարի սահմանում և ավելին։ Շատ! Ինչքան մոտավոր? 1000 դոլարից ավել։ Լիարժեք հանգստանալու համար։ Թե ոչ լիարժեք։ Դա Հայաստանում թե Հայաստանից դուրս։ Հայաստանից դուրս ավելի էժան է, քան այստեղ։